Սիրելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի հարկվճարողներ, մեր մեծ ընտանիքի սիրելի անդամներ, եթե կարճ այսօրվա ուղերձը հղենք, ապա մեր մեծ ընտանիքի բյուջեի գործերը լավ են, որի համար ցանկանում շնորհակալություն հայտնել բոլորից հետ, եւ դրա մասով նախ խոսեմ մեր համատեղ արդյունքներից, այնուհետև մեր կատարած աշխատանքներից։ 2025 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների ընթացքում պետական եկամուտների կոմիտեի կողմից հարկվճարողների հետ համագործակցությամբ ապահովել է 2 տրիլիոն 13 միլիարդ դրամ հարկային եկամուտներ եւ պետական տուրքեր, որը նախնական սահմանված ծրագրային ցուցանիշից բյուջեով ավել է 13.4 միլիարդ դրամով, իսկ վերանայված ցուցանիշից 7.4 միլիարդ դրամով։ Եթե խոսենք անցած տարվա նկատմամբ դինամիկայի մասին, ապա մոտ 14%-անոց աճ ունենք, ավել է հավաքագրվել անցած տարվա 9 ամիսներից 246 միլիարդ դրամ։ Ինչ է սա նշանակում եւ որքանով է արդյունավետ այս արդյունքը հարկվճարողների հետ համատեղ գրանցված, նշեմ, որ տնտեսական ակտիվությունից առաջանցիկ հարկերի վճարում ունենք, որը մեր տնտեսական գործոններին զուգահեռ եւ որի վրա մեր տնտեսական գործոններին զուգահեռ ծանրակշիռ ազդեցություն ունի վարչարության արդյունավետության բարձրացումը, որը իրականացվում է պետական եկամուտների կոմիտեի կողմից, ինչու եւ ինչպես։ Առիթ ունեցել եմ թվարկել դրանք ազգային ժողովի տարեկան հաղորդման ժամանակ, սակայն այս ասուլիսը օգտագործելով ավելի կոնկրետ կմանրամասնեմ այն գործոնները, որոնք ընկած են այս ցուցանիշների հիմքում։ Նախ ամենաառաջին կարևոր գործոնը, որովհետև մեր ամենօրյա ջանքերի ու բարեփոխումների առանցքում մարդակենտրոնությունն է, հիմնված եւ արդարության եւ հոգատարության վրա, որի հենքի վրա կառուցվում են նաեւ մեր հանրային խոսքը եւ շփումները հարկվճարողների հետ։ Մյուս գործոնները վերաբերում են վարչարությանը։ Նախ նշեմ, որ մեր բոլոր գործիքներով, ստուգման եւ ուսումնասիրության բոլոր գործիքներով արձանագրվել է կամ ստուգման ընթացքում ճշտվել է մոտ 104 միլիարդ դրամ լրացուցիչ հարկային պարտավորություն, բայց այստեղ էականը ոչ թե այդ թիվն է, այլ թե ինչ է տեղի ունենում դրա կառուցվածքում, եւ նշեմ, որ մենք բարելավում ենք վերլուծական գործիքների դերը, ինչը նշանակում է անշփում վարչարություն հարկվճարողների հետ, այսպես օրինակ 9 ամիսներին վերլուծական գործիքակազմով հայտնաբերված անճշտությունների արդյունքում հարկվճարողների կողմից լրացուցիչ հայտարարագրվել է 57 միլիարդ դրամ գումար, որը շուրջ 9%-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Մյուս գործոնների խումբը ստվերի դեմ պայքարի արդյունավետության բարձրացումն է, եւ այստեղ մի քանի ցուցանիշ եմ ուզում մեջբերեմ։ Նախ առաջինը հաշվարկային փաստաթղթերի հետ կապված վիճակագրությունը։ Հաշվարկային փաստերը ուղեկցված գործակների իրացման շրջանառությունը աճել է 15%-ով, իսկ դրանց դուրսգրման քանակը 17%-ով։ Մանրածախ առևտրի եւ ծառայությունների շրջանակներում անկանխիկ վճարումների քանակը աճել է 55%-ով, իսկ գումարը 32%-ով։ Չգրանցված աշխատողների հայտնաբերման ուղղված ստուգումներով արձանագրվել է շուրջ 2000 չգրանցված աշխատող, ինչը ավել է նախորդ տարվա նկատմամբ 28%-ով։ Մեզ երբեմն տարբեր դրվագներով մեղադրում են կոշտության մեջ։ Օբյեկտիվ կոշտությունը անխուսափելի է, որի մասին բազմիցս խոսել եմ։ Այնուամենայնիվ, ուզում եմ մի քանի կարևոր ցուցանիշ նշեմ, որպեսզի հասկանաք, թե մենք որքանով ենք բարձրացնում այդ որոշակիորեն կոշտ գործիքների արդյունավետությունը։ Նշեմ, որ օպերատիվ հետախուզական միջոցառումների քանակը 25%-ով նվազել է անցած տարվա 9 ամիսների նկատմամբ, եւ դրանց թիրախայնությունը էապես բարձրացվել է։ Արդյունքում ուրեմն հայտնաբերվել է շուրջ 325 միլիարդ դրամի ստվերային շրջանառություն, որը անցած տարվանից ավել է 97%-ով։ Եթե դա հարկերի վերածենք, թաքցված հարկի ընդհանուր գումարը կազմել է 108 միլիարդ դրամ, ինչը անցած տարվա նույն ժամանակաշրջանի նկատմամբ ավել է շուրջ 52%-ով։ Ինչպես է սա տեղի ունենում, որովհետև մենք կիրառում ենք նոր գործիքներ, մասնավորապես թվային հետախուզության գործիքներ, եւ դրա վառ օրինակներից մեկը վերջերս լսեցիք, մենք մի սերվեր ենք հայտնաբերել, որի արդյունքում նախնական հաշվարկներով շուրջ 34 միլիարդ դրամի ստվերային շրջանառություն է միայն դրանից հայտնաբերվել, եւ եթե փորձենք դա վերածել հարկի, 10 միլիարդ դրամի մասին է խոսքը, սա դեռ նախնական ուսումնասիրություններն են, դեռ շարունակվում են։ Բացի դա, նաեւ մենք ոլորտային միջոցառումներ ենք թափ հաղորդել, մասնավորապես օրինակ սպորտային ոլորտի միջոցառումներից
Արդյունքում վերջին շրջանում մենք խոսեցինք այդ արդյունքներից, հայտնաբերվել է շուրջ 28 միլիարդ դրամի ստվերային շրջանառություն եւ դրա դիմաց չհաշվարկված եւ չվճարված հարկը մոտ 6 միլիարդ դրամ, այսինքն ոլորտային միջոցառումներին ինչը նշանակում է հավասար վերաբերմունք ոլորտի բոլոր կազմակերպությունների նկատմամբ, որպեսզի մրցակցությունը չխաթարվի, այսպիսի արդյունքներ ունենք։ Սա միայն իհարկե օպերատիվ հետախուզությանը չի վերաբերում եւ մենք բոլոր ուղղություններով այդպիսի աշխատանքներ անում ենք, օրինակ նաեւ մաքսային մեր ծառայողների ուղղությամբ ենք նմանատիպ աշխատանքներ անում, օրինակ վերջերս մի մեծ բացահայտում ենք արել, որ 1.5 միլիարդ դրամի թաքցված հարկ էր, որի մասով հաղորդում ենք ներկայացրել, խոսքը մեծ քանակով մեքենաների ներմուծման մասին է, որոնք կեղծված նույնականացման համարներով են եղել։ Մյուս խումբ գործոնները կոռուպցիայի դեմ պայքարն է, որը խոսք ենք տվել իմ պաշտոնավարման մեկնարկից սկսած։ Երկու խումբ ցուցանիշներ կան այստեղ։ Առաջինը ծառայական քննությունների դերի ուժեղացումն է։ Մոտ 71 ծառայական քննություններ ենք իրականացրել, որից 59-ը ավարտվել է կարգապահական պատասխանատվության կիրառմամբ, ինչը 64%-ով ավել է անցած տարվա ցուցանիշից։ Բացի այդ նշեմ, որ մոտ 23 հաղորդումներ ենք ներկայացրել առերևույթ հանցագործությունների մասին եւ դրանք հիմա ներկայումս ակտիվ քննվում են։ Մյուս ուղղությունը գործոնների դա իհարկե մեր աշխատակիցների կարողությունների եւ բարեվարկության բարձրացումն է։ 9 ամիսների կտրվածքով եթե նայենք, գիտեք, որ մենք իրականացնում ենք պատրաստման գործընթաց եւ աստարի մեր մաքսային ծառայողների մի մասին եւ գրեթե բոլոր հարկային ծառայողներին անցկացրել ենք այդ դասընթացների փուլերով եւ 791 պետ աշխատակից մասնակցել է այս դասընթացներին, որի արդյունքում տարբեր փուլերից մոտ 90 աշխատակից դուրս է մնացել եւ մնացածը շարունակել են իրենց աշխատանքը, իսկ մյուս մասով արդեն համալրումներ են իրականացնում։ Սա խոսում է ելի այդ ջանքերի մասին, որ մենք փորձում ենք պրոֆեսիոնալիզմը եւ արհեստավարժությունը համակարգում բարձրացնել եւ համալրել նմանատիպ հատկանիշներ եւ արժեքներ ունեցող կադրերով։ Սա իհարկե այս մասով, բայց մենք նաեւ կարևոր ցուցանիշներ ենք արձանագրել մաքսային համակարգում, որը շատ կարևոր է նշել, ինչու, որովհետեւ մենք այդտեղ առևտուր, արտահանում, ինչպես նաեւ դրա հետևանքով տնտեսական աճ ու տնտեսական զարգացում ենք խթանում։ Այսպես մի քանի կարևոր ցուցանիշներ մաքսային մասով, նշեմ, որ 9 ամսում մոտ 5%-ով աճ ունենք սպասարկվող բեռնատարների, ներմուծման հայտարարագրերի մասով 9 ամսում մինչև 60 րոպեում սպասարկվել է ներմուծման մոտ 20%-ը, եթե նախկինում 12% էր, այսինքն մենք աշնանաբար արագությունը սպասարկման բարձրացնում ենք։ Եթե խոսենք մեր ավտոմատ կամ ինքնաշխատ բաստողնման համակարգից, 92 անգամ բարելավել է այդ ավտոմատ բաստողումը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ հիմա մոտ 9348 դեպքով 9 ամիսների կտրվածքով ավտոմատ բաց են թողնվել տարբեր բեռներ, եթե նախքին անցած տարվա 9 ամսում 102 հայտարարագիր էին բաց թողնվել, եւ իհարկե մեր նախնական մաքսային հայտարարագրման համակարգը, որը ներդրվել էր դեռ անցած տարի, այդտեղ էլ 47%-անոց օգտվողների աճ ունենք, որը նույնպես բարձրացնում հեշտացնում է մաքսային սպասարկումը մեր առևտրով զբաղվող տնտեսվարող սուբյեկտների համար։ Մյուսը պարբերաբար խոսքեր է գնում իրավական գործընթացների հետ կապված եւ նշեմ, որ այստեղ մենք լայնածավալ դատական պրակտիկայի ուսումնասիրություն ենք իրականացնում եւ եթե նայենք ցուցանիշներին, ապա ի վնաս ՊԵԿ-ի կայացված դատական համակարգում որոշումները էապես նվազում են։ Օրինակ անցած տարի 1549 դատական ակտի դիմաց այս տարի ունենք 1087, եթե ի օգուտին նայենք, հակառակն է տեղի ունենում 274 դատական ակտից 533 եւ բացի դա էլ նշեմ, որ առաջիկայում մենք հանդես կգանք հայտարարությամբ, որտեղ մեծ ուսումնասիրության արդյունքում մեծ քանակի ՀԴՄ ակտերի մասով կներկայացնենք մեր դիրքորոշումը նախկինում կուտակված անցած տարիներին եւ ցուցանիշներից բացի նշեմ նաեւ որոշ կարևոր բարեփոխումներ ու ծրագրեր ու նախաձեռնություններ, որոնք իրականացել ենք այս ընթացքում։
Եվ մինչև դրան անդրադառնալը նաև նշեմ, որ այսօր հրապարակել ենք մեր համառոտագիրը եւ այս բոլոր ցուցանիշները, որը նշեցի, այդ համառոտագրում կան 9 ամիսների, ավելի մանրամասն տեղեկատվություն կա եւ ըստ անհրաժեշտության կարող եք օգտվել ծրագրի